բարդ հանդիպում ստացվեց, ուրախ եմ, որ ուրարտուի կազմում առաջին գոլը սխփեցի ու կարևորը խաղը հաղթեցինք։ Խաղից խաղ կարծում եմ թիմակիցների հետ ավելի խաղակցվածությունը լավանում է, վերջին երկու խաղերում հաղթում ենք, կարևորը դա է, որ արդեն ավելի լավ տրամադրությամբ կպատրաստվենք գավաթային հանդիպման։ Շատ ուրախ եմ, որ իմ հարազատ թիմի ու իմ կազմում իմ առաջին գոլը խփեցի, ուրախ եմ, որ օգտակար եղա թիմին, ուսամ գոլ խփեմ ամեն խաղում։ Տղաները բոլորն էլ շատ ուրախ էին, թե գոլիս, թե հաղթանակի կապակցությամբ, բոլորը շնորհավորում էին։ Գավաթին մեկ հանդիպում եմ մնացել, միջև գավաթային խաղը, կարծում եմ սա շատ կարևոր հաղթանակ էր, նաև Փյունիկը մեր սկզբունքային մրցակիցներից մեկն է և լրացուցիչ վստահություն կտա այս հաղթանակը թիմին։